որևէ երկրի փոխադարձ ճանաչման հարաբերությունի հաստատման պայմանագրում ենթադրում եմ, իհարկե բոլորը չեմ կարդացել հասկանալիորեն, չկա մակերեսի հիշատակում, և 29-8-ը Հայաստանի դեպքում, և Ադրբեջանի 86-6-ը, սրանք քաղաքական հայտարություններ են, սրանք այն մասին են, որ Հայաստանը չունի տարածքային պահանջ Ադրբեջանից, և Ադրբեջանը չունի տարածքային պահանջ Հայաստանի Հանրապետությունից, այն մակերեսով, այն սահմաններով, որոնք եղել են խորհրդային միության մաս կազմող երկու սոցիալիստական հանրապետությունների համար։ Սա քաղաքական հայտարարություն է։ Ես չեմ կարծում, թե դուք կարծում եք, թե մենք սա պետք է ներառենք կամ տեսնում ենք ներառված այդպիսի մակերեսի հիշատակմամբ ապագա հարաբերությունների հաստատման պայմանագրում կամ այլ իրավական փաստաթղթում։ Տարբերությունը ակնառու է, կարծում եմ։ Այո, քաղաքական հայտարարությունը, արդեն ասեցի ինչի մասին։